իշխանությունները եկեղեցու դեմ արշավի շրջանակում նոր այսպես ձեռքբերումներ ունեն, ճակերտավոր ասած, հոգևորականներ, որոնք ընդամենը 1-2 ամիս առաջ դատապարտում էին Փաշինյանի գործողությունները եկեղեցու նկատմամբ, այսօր առնվազն լոյալորեն մասնակցում են պատարագի, որին մասնակցում է Նիկոլ Փաշինյանը, եւ Փաշինյանը ձեռքն է սեղմում։ Քո գնահատմամբ ինչ է կատարվում։ Եկեղեցում Փաշինյանը կարողացել է հասնել պառակտման, թե սրանք մարդիկ էին, որոնք ի սկզբանե գուցե հենց այս օրակարգը սպասարկողներն էին ապրում։ Շատ բարձ է հարցերի պատասխանները, որովհետև նայեք, եթե Նիկոլ Փաշինյանը ինքնավստահ տոնով հայտարարում էր, որ կաթողիկոսին պետք է փոխի եւ այլն, եկեղեցին պետք է բարեփոխի, նա առնվազն գիտեր, որ եկեղեցում կան բարձրաստիճան եւ ոչ բարձրաստիճան հոգեվորականներ, որոնք կարող է ինչ-որ մի X պահի վարկագծային կտրուկ փոփոխություն անեն։ Միգուցե այդ հոգեվորականները անգամ չեն իմացել, որ իրենք կարող են այդ փոփոխությունը անել, բայց կոմպրոմատների ընտրցակի ներքո Փաշինյանը համոզված է եղել, որ նման փոփոխություն կարող է տեղի ունենալ։